Սեպտեմբերի 27-ին ես մարտական դիքերի մելան Ալիշ Այս 25-ի բիցացան փոստը արդեն ճոկ անկեր շտոտը շարժի բեն պատաշատա Այս 27-ին առավոտին ասալան Տեսեք եք պատրաստացեք Տեսնակ ինչա դեռում միգուցե կարողա սկսե Ես պատկերացանում էր կռվ ես մասշտաբի ինիլ չի կկաղնը ինչ որ պահի բայց դե ախելի ամեն ինչ դու չսորոշ քինամս զորավարժություն եւ այլ ժամյուս դեռ թխումս լիտուվել է սախը ամենամը տապ թխում եւ այլ ժամյուս բայց դա դեռ քիզրա թխում չէ դա տարբերությունն է դա զուտ է այդ պատահի անսովոր իրավիճակն սարտահարում երևի մի 10 րոպե աչա 15 րոպե հետո արդեն սվերի մս այդ իրավիճակ են մտածեմ ես համ պատերազմ մասին համ կռվարիս եկանի որ մինակ դու չսլի որովհետև քեզ են թակա մարդկա զինվոր կա որ զինվորն է քո աշկերտի դա իշունի առաջ հերթին մտածեմ ես մուսանիս որովհետև շոտ ալի վերդի մարդին ասի ես բավարար ընդհանրապես վախալ չում տասոտա որովհետև վախը սաղին սրտում է լինում ա որովհետև սան էլ ապույլ է ձգտում ունին բայց հարցը նանում ա թե հույշ կան կար ժամանակ ընթացքում կարում է այդ վախը հաղթահարը մի պահել մտածում ես թիկունք ինչա գտարում զանգ ստամ ախերը տոն ասամին անով լավ դու խանգի քեջ են կռավ տամ ոքի իհարկե շատ տեղեր մի քիչ չափազանցած ասում անում որ դոկտալը հոտե միանշանը գիտեմ ուստի վեկա լիբու պայ լիբու պենդելնի ու տեպ կարավալի զինվորներ ինքո կործալ ան դե միա կե վիլավորներ են դան այս դե վիլավորներ ապրանի բայց ինձ ու այդ արդեն չելի կարավ առանց զոյնիմ չի կարում ու չեմ իշտ բիժանում նա տարբեր ձեղ են ասկսած տալիշ մադարիսից մինչև չանաղջի հետո եկան մարդունա կողքիքը բայց վեկեց անտեղ արդեն ուտե ես դժբախտաբար մի քիչ շուտ եմ վիրավորվալ 4-րդ օրը կարական դիպքից մոտակայքում արդեն հակառակորդի տանկերը են արդեն մոտիկանայիս են դի հարցվելար Դա տարավ հետո վիլանցերի տայն ես կսամ իզրատ խել է, այդվոր ոզալինք դուշկյանք տրատանք ենք տխինք արդեն պատարպաս տարադությունըք անգալ, ես տեղը միրավորվալ, կալի ասաց ես ու մի ես պարկալ, ստի առաս, որ ես մեղադում չուպեշ մինի, որտեղ այդ պահին իրավիճակը հանձ բարդա էլալ, դի էլալի, որտեղ արդեն մինանց իրավիճակալ է, որտեղ կյալը անհնար է գրեթելու, գրեթե անհնար է։ Եմ հալալ աղբերը սա գուջիտ, ես ինձ 6 տարի գուջիտ, ինքնազորվալ, կամավորական այլ ուտ։ Ելի հրետան ու գիրան, բայց դույն ասաց ես կգիտաց հայչում ենք է դա մեջ մի դրում տեղասը իչել է։ Ես ես կստիվի ես չում ալի, ոտև չի գալ է, տեղասիս նախրելի ինֆորմացիա, ինֆորմացիա արտահոսք։ Ուե բայց, իհարկե ոչ մի ուզում չի լան հարազատ է կուրսնել, բայց կուրսնելուց հետո հպարտ ես ունեմ, որ ակիվ գիտակցում ասերս, իրան կավայի չինք ինձ ալի, ճիշտ է, դի չվ էր ճակատամարդը կրվը հաղթավոր, բայց դի պարտվալ ու չինք, եթե պարտված ինք ստեղ չինք են, ուրեմ են հանան պարտվալ չինք են։ Այդ, այսին, ինքը ընդհանրապես պատարը վերնա տարպսի ունետ։ Ազնազողության ակեցալ շատ տեղեր, հատկապես ես ազնազողվել ու պահին կար ինքը չինար։ Այդ յուրանց հրետանոս պան ուզացարպիցանան արկեր թապ է, մաշինա, ասալ դու եթե պիցանաս, կեզ մի պենինի պահուվա կարավալան ես կանա, թողաչ պիցանա։ Այդ տղա միշտ էլ ասում ասում է, ես Վազգենին շունորպում էլ էր սաղը մանացավ։ Իրան մինակի միշտ է, ես սաղը լիշ եմ որպես աշխուլ իշ մի քիչ չարջի չնայած արդեն 22-23, մի քիչ
Takayum. Բայց մի ժամանակ բարի լարական պիտի կարող պրսնա պսակոր։ Իրան այդ սիրած աղջիկն է գիտացավ, նաժ էտի ինչ խոսալ է լարը։ Ասալ էր պիտի վազգեն է կյար իստը ստարպեն, կարվից հետո դե դիատարը մի պետ սարչել է։ Սվերջի տարիներին ընդանուր ապագայի մասին կլա շատ խուսեիս, մի սվերջերիս էլ պիտի գործանեիք ինչ-որ անաստապահության պիտի զբաղվեինք, հետա պիտի լիանը ես ոստերից հոկտեմբերի 9-ին 10-ին շնայի, ոտարանա զբաղվեինք ամեն ինչ լալա, արդեն ամեն ինչ նախատեսած մնում է, արդեն անասուների առնենք, ասել ամինը ես հավատըմ չվե, կարե, գիտա, մին գորս պարնենք վեր կինա նորմալ, ասել ամինը խեջ սավատըմ, խենտիր չկա, հողը կա, անասնակի եկա, ֆերման կա, ոնդի ես ֆերման այլ էլ ասան ծեի տամա, լով կարգ ասաց ծեի էլ, ասան ինչ կա, լող տամա, ասմա չէ մին ես, զգվում եմ ինպեն են չի ինը, աստորին ճիշտ ազգացալ էլ ինպեն էր ակարով։ Ամսի 27 է մուկ մեր սախ կոլեկցիվավով, ուշական կոլեկցիվավով, ես էլ է կինակ հենդրիտ։ Գիրեգի օրալ է, առավոտ ժամը 7 են տանանտուսիք եկալ, մզ արդեն ուժը գազելիս պսեիցել է։ Շնա ես չինյացը մի տղա Վարդանը, ասմա Կարինա շտղս կինյամ էտ, ասմ դի կինյամը կշորկյալ, ասմա բանակը համար մեկ ատուվալ, դու կինյամը կշորկյալ, ետ տրը կեցեք, ասամ չէ, դիվիր որոշալը կինյալ բիտիք, նստումը գազելի, գազելի մեջ է տիլ պատում էլ է դասատվուցը, ասում պատը Վարդանս դի ասամ, ասլա բանակը համար մեկ, ասմա չէ, դիպեն չկա, վեր կինի, ինչ կրխ, ինչպեն, դիպեն ենյական չի։ Անցկացած խաները արդեն սկսում եմ երատալը, ծուխա երինում, ստի տրուբեքյա, ստի տրուբոցը գազովի տրուբեքյա, այդ գազովի տրուբեքյա ստի մուկ հելոր մուկ տասնուկ ստի սիտակա ստի ծուխ երինիս, էլ է չկվատում, սկսում են արդեն ինձ էր ամուսին զանգատա, ետ տր եկ ասմա, կրվ ասկսվա, ասմ հիշ կրվ մուկ կինյամը կհայդրութ, բիդի տսնական պայման հայդրութ, որոշալը կինյամը։ Հերթավ սկսում են զանգտալը լուղջին իրայ դասատուց ընտանիքներին, լող լուղջին իրայ հերթավ զանգնտա։ Մս միատ դասատունիք ոտար լեզվի դասատուն։ Սկսում է լացինիրը ծելիվոնը մեջ են, ասմա վեշի պենինական չի, ալուն արխային կաց, արխային կաց, Սիպնակերտը բամբի տնանում արդեն, հատե է տորա, արխային կաց վեշի պենկա, ոչ էլա չի խվատում, վեր պենյանյական, վեր կրվայինյական։ Արդեն ուժը վերա ամուսինս միներկ ու երեք հետ է զանգատում, շոֆերը իրա սկսում են զանգտալը, ռիսկի մաշինիս դիհյուլյորյումա, մի հատ պենիք տսնում ոտումա, վերտալոտ։ Սմուկ ես վերտալոտա, սամալոտա, ես իչանը մեր խներյումա, մեր խներին տարածքում Կրվը մեր սկսալ այ մեր կուտղասեն են բյալ ծարայությունը, կրվի մեջին։ Մի ամիս ես կրվի մեջին կացալ ստվա։ Ու միասներ կուտալի կան մամաս բերած կշտից են մոլար պահիս, ինչը մարդու լիա կնայց։ Կրյան կշտից պահալ, դետը սալմ հնարավոր չի բոմբերյան գալ աշենը, մի ամսից հետո արդեն մեզ տղաս խոսալա վեր, դուսիկ կինակ երեմ, ասալմ դուշում եմ, ես կնանում ստեղ, պացասուսող եմ գրվում ու ես կինամ, յուրանս կաղցվա աղրը ես կինամ դուք մնաք ստեղ, ասմա չէ, կնարկման հարջ չկա, դուսիս կյամ բերջ, մերջ այն կուչուր տղաս Վալմինիա երկալալ էր գորա, եկալ մստարան թողալ երևում։ Մեր գրուղ ուղղ պատում տներն էլ նատը շղհարում է, վխացանուկ, գիտում չը տանը, են տակ է տանը, վեր կողմում բնըք են այկ վերհանցում, դուր դան վեր տոնը պլվե, մուկ են չինիք տակը, մզ վնաշ չի տա։ Սորվա իրան ես վեր կենամ էլ ուչ, ինձը տետի շատ չի լիպենա, բա ենքամ էլ խողիք սախսմատրի, մզ միշի պենար կավեր չի, 73 տարի կանամուսինը սա 65-ն ես
ինչքան ապրանք ապրանք, լիախր դեմինք, ինչ արինք, մենք սատենը թա ինչքան կապրինք տա գյուն չըք, բերիկ աննի մտալ արդեն շուշվա, դակը ուրխացալ, մասամիս ինչլավա, եկ անք դուսիկ ամիր հարինք, խեջի պետի ուրխանալ, ոտ եվ իսկան տարիս տկացալում, խոխոքիս տղը մծծրալ, մեր ասմ ախրելի, ներկաց հազդղնա, կուբղը տա, դու մի դեզյան, ուշադրություն ես է նարալ եզյան, մեր ընտանիքի իրան, մեր վղը իրան, լող թողալըմ հանին դիկյում ումը կապած, կովել էր կլխի երը մրալ բիդի ծմակը, դնոտ տեկներ նրալ չապարը, էրկու մեր շուկեր ծորեն, ացալ կյում եմ մաչը վերացալ, հավերը թողալ ընդի ես կեցալ, սամ հինչ կտրնան կտրնան։ Այն կլալ Երևան էր մեր կովերը ծնալում, եկան տսալ ծնալ ծախրը, կատնոգթումում ծախվում, պաները սարքումում ծախվում, բոստանում անում, բանգապեն ու մրան կապած, վարենի սարքած, վերջլ է ախրը, ասես տիպիները լուլայքին, թոշակն են ստանումունք ու լուլայքին, մս Кировский район, улица Кёроглы, 7-й проезд, дом 25. Та Мураналич, Кянкома, Ильеве, Сахахра, Сахтасну, Тасны, Нутары, Дыхка, Сахтасну, Тукес, Нутары, Баку, Кацалак. Баква школа, мы парцалгайру, Карасну, Ирекнали, 143-я школа. Лявом Гартель, секретарь комсомольской организации школы я была тогда. Ուտասնոտ իվին շարժումը վեր սկսվալա Սումգայիցի շարժումը, արդենի պապա ասլա չէ, ստա ուժը թորքերը ստղեք բենին անում, կտորումը նայիլ է, ստի ուժելուղ ադրիսնեն ստի գիտյումը, կինամը ստի տոնտուն Սումգայից սկսալան հայերին մեր կողք են հարևանին ընց կսալ, թորք էրն են ուժը սկսալ, թաղթյուս եկի կեցեք։ Թորք հարևան ամզվեր, բժիշկ այնիմ էտ մարդան, հենք աղջի գայնիմ, դաժատը շախնազը, ես պադրուշկ ասալիրան, լավը դրուժը դնեի դուվել հայերի մին բեն ասեմ, մին արկայի դուստրը մին անում ասե, դինչխը մուկ արմյանցքի նասկը նայ չգի, սկի հայերի գրծալ չէ խոսիմ, մուկ բաքու անգլերի նկանցկացալ, ռուսերին մին գեր թուրքերի, հայերին ստեղ ուժը սկսալ, կամաց Ապրելի 24-ին մուկլ մեր մեջ են, դաժը մեր տանը մեջ են, այդ օրը նշեի սիքլը, ուսակ հայերին կտորած օրնը, գինացիլնը։ Մեր հանդոր կամաց կամաց ուժը վեր եկան զղարաբաղ, վեր բիդի ստղը կլել են չախան։ Մա, մուկ միղավերիք վեր Հարաբաղըք ծնվա, մուկ միղավերիք վեր մուկայիք, չէ, մուկ միղավերջիք, մուկ միղավերջիք պրոստ էտ աշխարկս մզոզիմ չսկան, թա խեջ հոյզիմ անջիկոն է, խեջ հոյզիմ սկան էր գինացին Վեր եկ ակստեղ ինք ստեղ գրծալ չկեն եվ է գրվը սկսացը, ուշարտան ալի, պիսան ալի, միլուղ գրվավ էլա կոչ էր, միասին թվերին էլ այս մնացամը ստեղ, մնացամը էլ ատստեղ, բերեմինի, դյատը պասլեստիվանը Ասամ չէ եսին խող ասկարին չում, թուղը լագապետը հաշեղ անում եսը։ Նի մենք պարկ աստուցու մեկ ասը մախոսումա, դաժան ասնա բուժելա, ենա։ Հատե ասում արդուր, միշտ ասում է յուրյան, հատե դու գրվի հատե պասլեստվյան ասկողըքին։
Беременный вахт. Ինչ ինեսնու իր TV-ի ածնվալի փետրվարին։ Դի խոհա ածնվալ։ Ողջին խաղաղություն ցանկանում։ Եվ մեր խոցը, մեր ինի ոչ էլ այդ կրելը։ Մեր հայրենիքը էս է։ Ուզը առաստա կարել չկա դրիքեր։ Ես է մեր տոնը, մեր տեղը, մեր ամը հինչեր։